Տիկնայք եւ պարոնայք, խորին շնորհակալություն եմ հայտնում իմ հարգարժան գործընկերոջը, Հունգարիայի Հանրապետության նախագահ պարոն Լասլո Շոյեմին, ինձ Հունգարիայում պետական այցով հյուրընկալելու համար։ Պարոն նախագահ, ձեր հյուրընկալությամբ եւ այս այցին պետականի կարգավիճակ տալով դուք
շեշտեցիք հայ-հունգարական դարավոր բարեկամությունը Հայաստան-Հունգարիա միջպետական գործընկերության հարթություն տեղափոխելու ձեր վճռականությունը։ Հայաստանը կարևորում է Հունգարիայի հետ հարաբերությունների հետագա զարգացումը քաղաքական, տնտեսական եւ մշակութային բնագավառներում։ Փոխմբռնման եւ կառուցողական մտնոլորտում անցած հանդիպման ժամանակ Հունգարիայի հարգարժան նախագահի հետ քննարկեցինք հայ-հունգարական հարաբերությունների ներքավիճակը, հեռանկարները, կարծիքներ փոխանակեցինք միջազգային եւ տարածաշրջանային փոխադարձ հետաքրություն ներկայացնող մի շարք հարցերի վերաբերյալ։ Նշեցինք քաղաքական երկխոսության շարունակականության անհրաժեշտությունը, տնտեսական համագործակցության հեռանկարային ուղղությունները, ինչպես նաև ընդգծեցինք հայ եւ հունգար ժողովուրդների հարուստ մշակութային ժառանգության կարևոր դերը մեր միջպետական հարաբերությունների ամրապնդման գործում։ Հաշվի առնելով, որ Հունգարիան Եվրոմիության անդամ երկիր է, իսկ Հայաստանն ընդգրկված է Եվրոմիության կառույցների հետ համագործակցության նախաձեռնություններում, երկուստեք համաձայնել ենք դիտարկելու նշված ձևաչափերում, այդ թվում Եվրոպական հարևանության քաղաքականության և արևելյան գործընկերության շրջանակներում համագործակցության հնարավորությունները։ Մենք համոզված ենք, որ քիչ առաջ ստորագրված փաստաթղթերը կընդլայնեն երկկողմ համագործակցության շրջանակն ու նոր հնարավորություններ կստեղծեն փոխշահավետ համագործակցության համար։ Ես դրանցից կուզենայի հատուկ առանձնացնել երկակի հարկումից խուսափելու մասին համաձայնագիրը, որ արևտատնտեսական համագործակցության հիմնարար փաստաթղթերից է։ Արդարադատության և գյուղատնտեսության ոլորտներում ստորագրված համաձայնագրերը ևս իրենց նպաստը կբերեն հայ-հունգարական բազմաբնույթ համագործակցության զարգացմանը։ Հուսով եմ նաև, որ մեր երկրների միջև արևտատնտեսական կապերի հետագա ծավալման համար էական խթան կհանդիսանան նաև այսօր Բուդապեշտում բացվելիք հայ-հունգարական գործարար համաժողովը և դրա շրջանակներում ձեռք բերված կապերն ու պայմանավորվածությունները։ Օգտվելով առիթից, հարգելի տիկնայք և պարոնայք, ցանկանում եմ երախտակի խոսք հայտնել հունգարական արդարադատությանը, Բուդապեշտում հայ սպայի Գուրգեն Մարկարյանի սպանության գործում ցուցաբերած այն երկբա և արդարացի կեցվածքի համար։ Այն ժամանակ ես Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարն էի և այդ զազրելի ոճրագործությունը մինչև հոգուս խորքը ցնցել էր ինձ։ Համոզված եմ նաև յուրաքանչյուր նորմալ մարդու ողջ աշխարում։ Ցավալի է և ողբերգական, որ նման նոգկալի ոճիրները ոմանց կողմից կարող է ընկալվել որպես հերոսություն։ Վստահ եմ, որ եթե չլիներ հունգարական արդարադատության նման հստակ որոշումը, այդ օրինակ ոճրագործությունները շարունակություն կգտնեին նաև այլ պետություններում։ Հունգարիայի նախագահի հետ մենք քննարկեցինք նաև տարածաշրջանային մի շարք խնդիրներ, կարևորելով կայունությունն ու համագործակցությունը, առկա հակամարտությունների կարգավորումը խաղաղ ճանապարհով և բանակցությունների միջոցով միջազգային իրավունքների սկզբունքներին ու նորմերին համաձայն։ Համոզմունք հայտնեցինք, որ հակամարտությունների կարգավորման նպատակը երկարաժամկետ և կայուն լուծումների ապահովումն է, ինչը հնարավոր է միայն դրանք մարդու իրավունքների և ժողովուրդների կամքի վրա խարսխելով և ոչ թե քաղաքական նպատակահարմարությամբ պայմանավորելով։ Մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում նախագահ Շոյոմին, այս անգամ իմ հրավերը Հայաստան այցելելու ընդունելու համար։ Վստահ եմ, որ նախագահ Շոյոմի պատասխանայցը հնարավորություն կտա շարունակելու բարձր մակարդակի երկխոսությունը, ամփոփելու պայմանավորվածությունների կատարման ընթացքը և նոր հեռանկարներ ուրվագծելու հայ-հունգարական բազմաբնույթ հարաբերությունների զարգացման ու խորացման համար։